Երևանի ավականու որոշմամբ հստակ կարգ է սահմանված անշարժ գույքի եւ դրան հարակից ընդհանուր օգտագործման տարածքի պարտադիր բարեկարգման վերաբերյալ։ Համաձայն որոշման տնտեսվարողները պարտավոր են ոչ միայն ամեն օր մաքրել տեղացած ձյունը, այլև տեղումների դադարից հետո ձյան ու սառույցի կուտակումներից մաքրել մայթերի ասֆալտբետոնե ծածկը եւ սալիկապատ հատվածները։ Աշխատանքային հերթական խորհրդակցության ժամանակ քաղաքապետ Տիգրան Ավինյանը ոլորտի պատասխանատուներին հանձնարարել է շրջայց կատարել մայրաքաղաքում եւ տնտեսվարողներին մեկ անգամ եւս հորդորել կատարել ավականու սահմանած պարտականությունները։ 4-րդ կարգի վթարայնության Արցախի 4-րդ նրբանցքի 3 շենքերում ապրող 63 ընտանիքներից 57-ի խնդիրն արդեն լուծվել է։ 39-ին տրամադրվել են նոր բնակարաններ, 27-ին բնակարաններ գնելու վկայագրեր։ Գործընթացը լինելու է շարունակական։ Համայնք մասնավոր գործակցությամբ կհիմնանորոգվի Գեղասահքի նախկին մարզադպրոցը։ Վերակառուցման ծրագրի ավարտից հետո մարզական օջախը կկոչվի Երևան քաղաքի մենապայքարային մարզաձևերի բարձրագույն վարպետության մարզադպրոց եւ արդիական պայմաններով բոլոր հավաքականների համար կլինի նոր հարթակ միջազգային մրցաշարերում հաջողություններն ամրապնդելու եւ նոր ձեռքբերումներ գրանցելու համար։ Մայր Հայաստան արձանի հարակից տարածքում համայնքը մտադիր է թենիսի դաշտ կառուցել։ Նախագծանախաշվային փաստաթղթերի կազմելու գործընթացը սկսված է։ Երևանի քաղաքապետարանը Եվրոպական ներդրումային բանկը, Վերակառուցման և Զարգացման Եվրոպական բանկն ու Ասիական Զարգացման բանկը համատեղ մի շարք ծրագրեր են իրականացնում, որոնք ուղղված են ենթակառուցվածքների զարգացմանը։ Բանկերի ներկայացուցիչների հետ հանդիպման ժամանակ Երևանի փոխքաղաքապետները Լևոն Հովանեսյանն ու Սուրեն Գրիգորյանը քննարկել են ծրագրերի ընթացքն ու նախանշել առաջիկա անելիքները։ Մայրաքաղաքը բեռնաթափելու եւ երթևեկությունն առավել հարմարավետ դարձնելու նպատակով կկառուցվի Իսակով Աշակունյաց շրջանցիկ ճանապարհահատվածը։ Այն կլինի Մոնտեմելքոնյան փողոցի տրամաբանական շարունակությունն ու իրար կկապի մի քանի վարչական շրջաններ։ Մասնավորապես Աջափնյակ, Պալացա Սեբաստիա, Արաբկիր վարչական շրջանի բնակիչների հետ կապ հաստատել կենտրոն վարչական շրջանին, մասնավորապես Իսակովի փողոցով երթևեկելով ինչու՞ չէ նաև դեպի Շենգավիթ վարչական շրջան։ Ծրագիրը ներառում է Իսակովի պողոտայի վրա առկա ճանապարհային հանգույցի անհրաժեշտ թևերի կառուցում, ապահովելով նաև մուտք դեպի Նորագյուղ թաղամաս։ Ճանապարհը ինքնին 1.9 կիլոմետր է, որը բաղկացած է լինելու 1 կամրջային հատվածներով, երկաթ բետոնե հեծաններով 269 մետրի չափով, Ռազդանգետի վրայով է անցնելու, Արշակունյաց պողոտայի մասում ունենալու ենք երկ մակարդակ երթևեկություն, թունելային հատվածով երթևեկելու են Արշակունյաց պողոտայի երթևեկողները եւ վրայի հատվածում ունենալու ենք շրջանաձև երթևեկություն։ Իսակովի հատվածում գոյություն ունեցող տրանսպորտային հանգույցին կավելացվեն նաեւ այսպես կոչված տրանսպորտային թևերը, ինչը հնարություն կտա նաեւ շրջանաձև երթևեկություն կազմակերպելու։ Նախագիծը կյանքի կկոչվի գործադիր համայնք Ասիական Զարգացման Բանկ գործակցությամբ, ստորագրված քաղաքային զարգացման ներդրումային ծրագրի շրջանակում։ Ասիական Զարգացման Բանկի ծրագրի ղեկավարը փաստում է, հաշվի են առնվել բոլոր դետալները, աշխատանքներն իրականացվում են հստակ ընթացակարգով։ Մենք ուսումնասիրում ենք շինարարության ընթացքում առաջացող աղմուկը, աղմուկի ծավալը, աղմուկի ուժգնությունը, փոշին, վիբրացիաների հետևանքով ինչ ազդեցությունների, ինչ կառուցվածքային փոփոխությունների են ենթարկվում հարակից շինությունները։ Անդրադառնալով շինարարության հարակից բազմահարկ շենքերին, մենք արել ենք շենքերի բնակիչների պրոֆիլների ուսումնասիրություն, հասկանալու համար կան արդյոք այնտեղ հաշմանդամություն ունեցող անձիկ, ովքեր ավելի զգայուն են աղմուկի նկատմամբ, եւ եթե կան, ապա շինարարության պրոցեսը կազմակերպվում է այնպես, որպեսզի կանխարգելիչ միջոցառումներով կամ մեղմիչ միջոցառումներով հնարավորինս թույլատրենք բացասական ազդեցությունը այդ ընթացքից։ Ծրագրի շրջանակներում իրականացվելու է հողի օտարում եւ տարաբնակեցում, բնակիչները կստանան փոխհատուցումներ։ Ճանապարհային ժամանակակից հանգույց ունենալուց բացի նախագծի շրջանակներում կվերակառուցվի եւ կկանաչապատվի նաեւ Կոմիտասի անվան զբոսայգու հարակից տարածքը։ Որպես երևանցի ուրախությամբ սպասում եմ, թե ծրագրի ավարտին եւս մի կանաչ տարածք, բարեկարգ կանաչ տարածք ավելանալու է մեր քաղաքի քարտեզի վրա։
Aveli քան տասնամյա գործակցության շրջանակում Երևանում կյանքի են կոչվել բազմաթիվ ծրագրեր։ Իսակով Արշակունյաց շրջանցիկ ճանապարհահատվածը կլինի հերթականն ու կնպաստի մայրաքաղաքն առավել հարմարավետ դարձնելուն։ Հատուկ վերելակներ Երևանի հետիոտնային ստորգետնյա անցումներում։ Երևանի քաղաքապետարանը գետնանցումները հարմարեցնում է հաշմանդամություն ունեցող անձանց համար։ Այս տարի հասցեների թիվը կհասնի 10-ի։ Այս պահին արդեն ունենք 2 վայրում տեղադրված, երրորդում աշխատանքները ընթանում են։ Այն վայրերում, որտեղ տեղադրվում են վերելակներ, նաև տեսահսկողական սարքեր են տեղադրվում։ Կոմիտասի պողոտայում Շուկայի դիմացի գետնանցումում այս պահին վերելակի տեղադրման աշխատանքներն են։ Քաղաքացիների հոսքը, դիմաց քաղաքացիների պահանջած հասցեները, գետնանցումները համադրել ենք իրար հետ և վերջնական որոշում է կայացվել այս 10 գետնանցումներում տեղադրել վերելակներ։ Բաղրամյան պողոտայի անցումում վերելակն արդեն տեղադրված է, այժմ փորձարկման փուլում է։ Ցեխում ենք բացել կոճակը, սպասում ենք միջև որ հարթակը բացվի, հետո բարձրանում ենք հարթակի վրա ու անվասայլակը գնում արգելակման վրա։ Նմանատիպ լուծումները շատ կարևոր նշանակություն ունեն հաշմանդամություն ունեցող անձանց համար, որ դու ուզում ես ակետից բեկետ տեղափոխվես, հա, քեզ օգնել պետք չէ, դու ինքնուրույն կարում ես այդ ամեն ինչը անես, դա շատ կարևոր է նաև, երբ որ հաշմանդամի համար իրեն հասարակության շարքեր ինտեգրելու համար նմանատիպ լուծումները։ Հարթակը հաշվարկված է մինչև 200 կիլոգրամի տեղափոխման համար, ինչպես ճիշտ օգտվել վերելակից մանրամասն ուղեցույցը փակցված է հենց հարթակի վրա, կարևորը պահպանել անվտանգության բոլոր կանոնները։ Եվ որ դու տեսնում ես, որ այդ ամեն ինչը արված է, դու հասկանում ես, որ դու ունես նույնպես բոլոր նույն են իրավունքները, ոնց որ բոլոր մարդիկ ու նմանատիպ խնդիրները աստիճանաբար լուծում են ստանում։ Վերելակների տեղադրումը հաստատ շատ նպաստավոր կլինի, մատչելի կդարձնի Երևանը հաշմանդամություն ունեցող անձանց համար։ Առաջիկայում արդեն վերելակը կհանձնվի շահագործման, սակայն մինչ այդ այստեղ նաև հարմարավետ մոտեցման համար որոշակի փոփոխություններ կարվեն։ Գետնանցումների հարմարեցմանը զուգահեռ 2024-ին քաղաքային իշխանությունը մի քանի ծրագրեր է նախատեսում։ Երևանում կկառուցվեն նաև նոր թեքահարթակներ։ Հենաշարժողական, տեսողական ու լսողական խնդիրներ ունեցող քաղաքացիների համար մայրաքաղաքը պետք է հավասարապես լինի, հարմար ու հասանելի։ Տասը աշխատում էինք ուղիղ 1 ժամ, ճահատություն էինք ստացել։ Ով էր խաղում։ Վլադիմիր Մսիրյանը։ Ես Եվգենիա Գաբրելյանն եմ, իսկ թատրոնում տկին Ժաննա եմ։ 1971 թվին մտել եմ թատրոն, գրիմյորի հաստիկ չկար, բայց ուզում էի անպայման ընդունվեի։ Ու ինձ ասեցին 6 ամիս անվճար կաշխատես, 3-րդ հաստիկը կբերենք, Ալբերտ Պավլովիչ Ասլամազյանը, մեր տնորենը։ Ես ասի սիրով կաշխատեմ։ Որ ես մտա 22-21 տարեկան էի։ Այս մարդիկ ինձ ընդունել են որպես իսկապես աղջիկ։ Ես իրանց հետ շատ երջանիկ եմ զգացել։ Հիմա էլ սերունդի հետ կապվել եմ ու իմ տարիքը չեմ զգում։ Գրիմյորը մենակ դեմքի վրա չի աշխատում, հիմնականում կեղծամները գործում, կեղծամները պետք է համարժեք լինեն կերպարին, դերին։ Դերասանները, դերակատար անճանաչելի են մտնում հանդիսատեսի համար կերպարներ։ Անճանաչելի։ Հիմա գրիմը ոնց որ չացել է, հա, երևի այդ պատմական ժանրից քիչ ենք օգտագործում, բայց
որ գրիմը պարտադիր պայմանա, դա անխոս, որտեղ բեմը լույսերի տակ դերակատարը չպիտի մտնի առանց շպարված։ Գրիմը մենակ շպարը չի, գրիմը նիստնա, կացնա, կրթությունա։ Միստր Ուիլի, ես հիմա կվերադառնամ, միստր Ուիլի! Ես եմ Ջորջը, հիմա կգա! Մեզ մոտ պետք է լիներ ասվածների կանչը ներկայացում, որտեղ շատ բարդ գրիմ կա, մտնում էին ու 10 րոպեից հետո հաղորդվում է 20 տարի անց։ Այսինքն այդ կերպարները, որ երիտասարդ մտել են, ինչպիսի կերպարներով պետք է մտնեին, Ղափլանյան, Ասլամազյան, կանգնածեն, որ տեսնեն, ու ես հասցրեցի երեխեք։ Հետո հաջորդ օրը գալիս եմ, պապին տեսնում եմ, որ ինձ արդեն շնորել են Խոդորշնիկ գրիգոր։ Թատրոնը ինձ համար, գիտեք ինչ, մի ամբողջ կյանք եմ դրել, իմ երիտասարդությունը, իմ լավագույն տարիները, իմ երեխաների ծնունդը, իմ ամուսնությունը, ամբողջը թատրոնի մեջով է անցել։ Հրավերքներ ունեմ ունեցել Ռուսաստանի բոլոր քաղաքներից համարյա։ Ես չեմ կարող հեռանալ Երևանից։ Ինչ է տալիս ինձ Երևանը։ Երևանը ինձ ուժ է տալիս, վստահություն, որ հանգիստ, քայլի, ուզում է գիշերվա մեկը լինի։ Դրանից թանգբան Պլաստիկ ապակի ու նաև ալյումին Երևանում թափոնների տեսակավորման եւ վերամշակման ծրագիրն ընդլայնվում է։ Այժմ քաղաքն արդեն ունի 930 նոր թափոնաման, որոնք կտեղակայվեն քաղաքի 300 տարբեր հատվածներում։ Ձերբենք բերել նաև սպասարկող երկու նոր բարձրակարգ Volvo ավտոմեքենա, որոնք հիմնականում սպասարկելու են ապակու թափոնամանները եւ ամբողջովին այս գործընթացը, ինչպես տեսնում եք, ավտոմատացված է լինելու։ Նախագիծը Երևանի քաղաքապետարանն իրականացնում է Եվրոպական միության աջակցությամբ Երևան-Վարշավա-Տիրանա մայրաքաղաքների համագործակցությունը վտանգավոր թափոնների կառավարման ընդհանուր մարտահրավերների շուրջ ծրագրով։ Այն մեկնարկել էր 2020-ին, այժմ քաղաքում թափոնամանների թիվը կհասնի 1200-ի։ Ծրագրի հիմնական նպատակը վտանգավոր թափոնների կառավարումն է, որպեսզի ոչ միայն նվազեցնենք դրանք, այլև պատշաճ կառավարվեն։ Եվրամիությունը 1.5 միլիոն եվրո է տրամադրել այս նախաձեռնությանը։ Թափոնամանների տեղադրմամբ մոտ 4 անգամ կավելանա վերամշակման հնարավորությունը։ Սա ամենակարևոր բաղադրիչն է մեր այս ծրագրի, որին ակտիվ մասնակցություն պետք է ունենան նաև քաղաքացիները։ Կոչ ենք անում միանալ ու միասին տեսակավորել թափոնները։ Վերմանաշակենք միացին։ Ոլորտի խնդիրները, մարտահրավերներն ու նաև նոր նախաձեռնությունների հնարավորությունները պատասխանատուները քննարկեցին արդեն առանձին։ Պետակայում նույնպես իհարկե մենք կշարունակենք այս ոլորտում մեր ներդրումները եւ ի վերջո կարծում եմ բոլոր աղբամանների վայրերը կահավորված կլինեն սորտավորվող նաև աղբամաններով։ Թափոնների կառավարումը քաղաքի համար ունի կարևոր բնապահպանական նշանակություն։ Երևանը կանաչ ու մաքուր տեսնելու համար անհրաժեշտ է առաջնահերթ տեսակավորել աղբը։ Սուսանա Հովսեփյանս, աշխատում եմ Երևանի քաղաքապետարանի սանիտարական մաքրման և աղբահանության հիմնարկում։ Մեր աշխատանքը սկսվում է առավոտյան ժամը 7-ին։ Աշխատանքը երևում է մեր բակերի մաքրությունից, մեր այգիների մաքրությունից։ Եթե մենք չմաքրենք, չհավաքենք, թեկուզ մեկ օր հաջորդ օրը գալիս ենք, աղբն ու կեղտը ամբողջ բակերը, անցումները լցված են լինում։ Ձմռանը մաքրում ենք մայթերը, բակերը, մուտքերը աղենք ցանում, որ հալվի
մարդիկ չդուրս գոյեն, չսայթակեն, չընկնեն։ Ով ոնց պատահի, իրա ձեռքի աղբը նետումա։ Ոչ մեկը չի կրանում, իրա թափած աղբը վերցնի։ Քաղաքացիները ուշադրություն ցուցաբերեն մաքրության նկատմամբ, ոնց իրենց տներում են կարողանում, իրենց մուտքերում են կարողանում մաքրությունը պահպանել, այնպես էլ փողոցում թող պահպանեն, որ մաքուր մնա։ Երևանի քաղաքապետարանը աննախադեպ ծավալով այնպիսի գումարներ է նախատեսել մշակութային ոլորտում, որ երբևէ նախատեսված չեն եղել, որը որ մեզ տալու է լիովին հնարավորություն Երևանը 24 թվականին իրապես դարձնել մշակութային մայրաքաղաք։ Սկսենք փետրվարի 12-ից մի համերգով, որը Երևան պատանեկան սիմֆոնիկ նվագախումբն է, որը մայստրո Էդուարդ Թոփչյանի հետ իր առաջին ելույթը կունենա։ Ի դեպ, շատ կարևոր մի արձանագրում, ծրագրում Շուբերտի անավարտ սիմֆոնիան է, որը մայստրո Թոփչյանը առաջին անգամ է չափ տալու, և դա այս նվագախմբի հետ։ Ունենանք համերգներ, նաև Գառնանը և Աշնանը, որի շրջանակներում մենք նվագախմբի համար ձեր կբերենք շուրջ 100 միլիոն դրամի որակյալ գործիքներ, որոնք որ Երևանի քաղաքապետարանի կողմից կտրվեն երեխաներին անվճար հիմունքով, և այն երեխաները, որոնք ընդգրկված են նվագախմբում, ազատված են դպրոցներից բոլոր տեսակի վարձավճարներից։ Մարտամսին մենք սկսենք թատրոնի միջազգային օրվա հետ կապված մեր դրամաշնորային ծրագրերը։ Դեպ այս տարի մի այսպիսի նախաձեռնություն ունենք, որ թատրոնի համաշխարհային օրվան նվիրված մարտի 27-ին կազմակերպել գիշերը թատրոնում ծրագիրը։ Թատրոնները նախ բաց կլինեն մինչև կեսգիշեր։ Հանդիսատեսը ոչ միայն կմասնակցի ներկայացումներին, այլ նաև հնարավորություն կունենա հայտնվել ետնաբեմում, ստեղծագործական իրենց վայրերում, որտեղ ստեղծում են հագուստները, դեկորացիաները, ինչպես նաև կարողանան հնարավորություն ունենալ շփվել արտիստների հետ։ Գառնանը կունենանք ամենասպասված և ամենաաննախադեպ տարածաշրջանում մշակութային իրադարձությունները, դա մեր բալետային երեկոներն են, որոնք մենք սկիզբը կհայտարարենք Անգլիայի ազգային բալետի բացառիկ հյուրախաղերով, աշխարհի մեծագույն բեմերը նվաճած Ախրամ Խանի Ժիզել բալետով, որից հետո կշարունակվի Սանկտ Պետերբուրգի Բորիս Էֆմանի թատրոնը և կշարունակվի Վրաստանի Թբիլիսի օպերայի և բալետի թատրոնը, ինչպես նաև կեզրափակենք մեր օպերայի և բալետի թատրոնի ներկայացմամբ։ Իսկ արդեն Աշտանը նախատեսում ենք կրկին 60-ի ձևաչափով սիմֆոնիկ նվագախմբերի փառատոն, մեր բանակցությունները շարունակվում են աշխարհարչակ Գուստավո Դուդամելի և Վալերի Գերգևի հյուրախաղերի կազմակերպման հարցում։ Շարունակվում է արտիստը դպրոցին ծրագիրը, երկրորդ շրջափուլը իրականացնում է Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Բարսեղ Թումանյանը, մարտի 15-ին կլինի եզրափակիչ գալա համերգը։ Այս տարի հոբելյանական տարի է նաև երաժշտական արվեստի դպրոցների համար, կանցկացնենք 15-րդ մրցույթ փառատոնը, որի գալա համերգը կեզրափակենք կոմպոզիտոր Ավետիս Բերբերյանի կողմից ստեղծված կոմիտասական ստեղծագործությունը, որը կկատարեն 300 հոգուց բաղկացած մեր միասնական երգչախումբը։ Միջոցառումների մասով մի կարևոր բան, որ ուզում ենք շեշտը դնենք, դա պետք է լինի հասանելի։ Սա այն քաղաքականության կարևոր մասն է, որ քաղաքապետարանը 23 թվականից որդեգրել է և իրականացնում ենք։ Երևանցիներ, մայրաքաղաքի հյուրեր, Երևանի քաղաքապետարանը ներկայացնում է Երևան պատանեկան սիմֆոնիկ նվագախմբի բացառիկ համերգը փետրվարի 12-ին ժամը 19-ին Արամ Խաչատրյան համերգասրահում։ Նվագախմբի գեղարվեստական ղեկավար և գլխավոր դիրիժոր Էդուարդ Թոփչյանի ղեկավարությամբ կհնչեն Ֆրանց Շուբերտի անավարտ սիմֆոնիան և Արամ Խաչատրյանի դիմակահանդես բալետային սյուիտը։
Հանդիպում ենք Արամ Խաչատրյան համերգասրահում փետրվարի 12-ին ժամը 19-ին։ Բաց մի թողեք դասական արվեստի հետ հաղորդակցվելու աննախադեպ այս հնարավորությունը։